Իրենց էկոակտիվիստներ անվանողները շարունակում են ակցիաները, որոնցով իրենց ձևակերպմամբ բողոք են հայտնում ռուսաստանցի խաղաղապահների ժամանակավոր տեղակայման տարածքում օգտակար հանածոների ապօրինի արդյունահանման դեմ։ Ճանապարհի արգելափակման 55-րդ օրը մեկնարկել է Ադրբեջանի պետական օրհներգի կատարումով, Բաքուն պնդում է, թե ճանապարհը ազատ է, միջազգային ատյանները դատապարտում են այդ ակցիաները և պահանջում են անհապաղ բացել միջանցքը։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին նախորդին ասել է, թե հնարավոր է, որ Ուկրաինան այս տարի սկսի Եվրամիությանն անդամակցելու բանակցությունները։ Երեկ Կիևում տեղի է ունեցել Ուկրաինա-Եվրամիություն գագաթնաժողովը, որը առաջինն էր Ուկրաինայի տարածքում այդ երկրի վրա Ռուսաստանի հարձակումից հետո։ Про що конкретно ми домовились сьогодні? Є розуміння, що почати переговори про членство України в ЄС. Воронк են մեր հանդիպման կոնկրետ արդյունքները, մենք փաստեցինք, որ հնարավոր կլինի այս տարի սկսել բանակցությունները։ Բացի այդ, մեր գործընկերների հետ կա ըմբռնում, որ պետք է ուժեղացնել մեր երկրի պաշտպանական կարողությունը եւ ավելացնել Ռուսաստանի վրա ճնշումները, այդ թվում պատժամիջոցներով, ասել է Զելենսկին։ ԱՄՆ-ի գլխավոր դատախազ Մերիկ Գարլանդը հայտարարել է ռուսաստանցի մեծահարուստ Կոնստանտին Մալոֆեևիչ ժամանակին արգրաված 5 միլիոն 400 դոլարը Ուկրաինային փոխանցելու որոշման մասին։ I am announcing that I have authorized the first ever transfer of forfeited Russian assets for use in Ukraine. Իմ վճռով ռուսաստանցի օլիգարխ Կոնստանտին Մալոֆեևիչ արգրաված միջոցները կփոխանցվեն Ուկրաինայի ժողովրդին սատարելու համար, ասել է Գարլանդը Ուկրաինայի գլխավոր դատախազ Անդրեյ Կոստինի հետ հանդիպման ընթացքում։ Ենթադրվում է, որ այս որոշումը կարող է հետագայում դառնալ ռուսաստանցիներից արգրաված միջոցների տնօրինման նախադեպ ոչ միայն ԱՄՆ-ում, այլև Արևմտյան մյուս երկրներում։ Գերմանիայում բնակիչների մի մասը դատապարտում է ծանր տեխնիկա, մասնավորապես Լեոպարդ 2 տեսակի հրասայլեր Ուկրաինային տրամադրելու կառավարության որոշումը։ Բեռլինում հարցվածների մոտ կեսը դեմ է այդ որոշմանը։ Հետազոտություններ են անցկացվել նաև մյուս քաղաքներում։ Ich bin Pazifist. Ես պացիֆիստ եմ, այսպես ոչ մի տեղ չենք հասնի, սա ընդամենը սպանություն է, սպանություն, այսպես խաղաղություն չեն հաստատում, մենք սրա համար միլիարդներ ենք ծախսում, ասել է մի անանուն Մյունխենցի։ Գերմանիան գիտի, թե ինչ էր երկրորդ աշխարհամարտը, մենք ասել ենք այլևս երբեք և հիմա դա մոռանում ենք, ժամանակն է, որ խոհեմ լինենք, ասել է մեկ այլ անանուն հարցված։ Ուկրաինան Ռուսաստանին է փոխանցել 63 ռազմագերիներ։ Գործարքը համաձայնեցվել է Արաբական Միացյալ Էմիրությունների միջնորդությամբ։ Ուկրաինայի նախագահի աշխատակազմի ղեկավար Անդրեյ Յերմակը հայտնել է, որ հայրենիք են վերադարձել 116 ուկրաինացիներ, այդ թվում 87 զինծառայողներ։ Ռուսները և ուկրաինացիները այս տարվա ընթացքում գերիների առաջին փոխանակումը իրականացրել են հունվարին։ Մեծ յոթնյակի երկրները, Եվրամիությունը և Ավստրալիան համաձայնեցրել են ռուսական արտադրության նավթամթերքի գնի վերին շեմը, ինչը թույլ կտա սահմանափակել եկամուտը, որը ռուսները օգտագործում են Ուկրաինայում պատերազմը շարունակելու համար։ Այդ գները ուժի մեջ կմտնեն փետրվարի 5-ից։ Առաջին վերին շեմը $100 մեկ բարելի համար սահմանվում է ՀՈՒՄ նավթի համեմատությամբ հավելավճարով վաճառվող դիզելային վառելիքի և բենզինի համար։ Երկրորդ վերին շեմը $45 մեկ բարելի համար սահմանվում է զեղչով վաճառվող մազութի համար։ Այս տարվա հունվարին ռուսական բյուջեն նավթի և գազի վաճառքից ստացել է 425 միլիարդ 500 միլիոն ռուբլի, ինչը ամենացածր ցուցանիշն է 2020 թվականի օգոստոսից հետո։ Միացյալ Նահանգների պետական քարտուղար Էնթոնի Բլինքենը հետաձգել է այցը Պեկին, այն բանից հետո, երբ Միացյալ Նահանգների օդային տարածքում մեծ բարձրության վրա հայտնաբերվել է չինական ենթադրաբար լրտեսական օդապարիկ։ Վաշինգտոնը դա անվանել է Միացյալ Նահանգների ինքնիշխանության կոպիտ խախտում։ In light of China's unacceptable action, այս պայմաններում անհնարին եմ համարում այցը Պեկին, մենք համոզված ենք, որ դա չինական օդապարիկ է։ This is a Chinese surveillance balloon. Պեկինը պնդում է, որ չինական օդապարիկը բացառապես օդերևութաբանական հետազոտությունների համար է օդ արձակվել և ուժեղ քամուց է հասել ԱՄՆ տարածք։
Իրանի իշխանությունները համաձայնեցին գրավի դիմաց ազատ արձակել աշխարհահռչակ կինոբեմադրիչ մի քանի հեղինակավոր միջազգային մրցանակների դափնեկիր Ջաֆար Փանահիին 6 տարվա ազատազրկմանը դատապարտվել 2010 թվականի հակակառավարական բողոքի ակցիաների մասնակիցներին սատարելու համար։ Նախորդին նա հացադուլ էր հայտարարել. Այնուամենայնիվ գրավի դիմաց ազատումը ժամանակավոր որոշում է եւ գործի նոր քննությունից հետո իշխանությունները վերստին կարող են արվեստագետին բանտ վերադարձնել։ Հարավային Անգլիայից 21-ամյա Չայլը իրեն մեղավոր է ճանաչել եւ խոստովանել է, որ ուներ Թակուհի Եղիսաբեթ II-ին սպանելու մտադրություն։ 2021 թվականի Սուրբ Ծննդյան օրը նա հայտնվել է Թակուհու պալատի մոտ սև հագուստով դեմքին մետաղյա դիմակով, ձեռքում լիցքավորված ձկազենքով։ Տեսաուղերձում նա ասել է, թե վրեժ է լուծելու 1919 թվականին Հնդկաստանի հյուսիսարևմուտքում Սիկխերի սրբազան քաղաք Ամրից Սարում ավելի քան 400 սիկխերի կոտորածի համար երիտասարդ դին տեղում ձերբակալել էին, դատավորը պետք է վճիռ կայացնի մարտի 31-ին։ Նախորդին Բոստոնօդակայանում ինքնաթիռները չափազանց հզոր քամու պայմաններում դժվարությամբ են վայրեջքներ կատարել։ Քամուցած նաև աննախադեպ ցուրտ եղանակ է գրանցվել -40 աստիճան, սակայն օդակայանը շարունակել է աշխատանքը, մարդիկ չեն տուժել։